Yeserumen Yesusi. Yeserumen Yesusi. J'aime Jésus. J'aime Jésus. Traduction littérale, avec Jésus, plus de soucis. Ուրեմն թարգմանեմ ցեզ ասի Հիսուսի Yeserumen Yesusi. Amen. Ça c'est mon interprétation. Ասի իմ թարգմանությունս է։ C'est une joie d'être avec vous. Ուրախություն է ցեզ հետ ելալ։ On a passé avec mon épouse presque 15 jours ici. Կրեթե 15 օր դիգինիս հետ հոս եղած բիդի լանք։ Je remercie votre église de nous avoir chaque fois prêté l'appartement. Շնորհակալություն գսեմ ասել ցեր եկեղեցին, որ գրծած ցեր հարգապաժենին մեջ մնալ։ It's 5 stars. 5 աստղով հոթել։ Et c'est vrai. Des fois, on m'a mis dans des grands hôtels. Le lit n'est pas aussi bon que celui-là. Շատադեն մեծ հոթելներու մեջ ինձ գտնեն, բայց մաղճակալը ասորպես հանկիստ չէ։ Merci. Շնորհակալ եմ։ Merci. Շնորհակալ եմ։ Merci, Madveli Dabo. Merci, Priscille. Շնորհակալ ենք Պրիսիլը։ Merci, Henri. Շնորհակալ եմ Հանրի։ Déborah, où elle est, Déborah? Դեբողա ուրես դեբողա վարնե, elle a l'école de dimanche en bas, elle sert. Des fois, elle m'a prêté sa chambre et son lit, et elle est très gentille. Adեն դեբողան ինձ իրեն սեյնագը տված է եւ իրեն Où il est le մաղճակալը։ batteur international, là, qui aime beaucoup l'OM, Josia, où tu es? Ուրե Ջոշուան նվակողը։ Il est parti. Ah, je crois qu'il faut rendre à Dieu tout de la gloire. Աստծո պետք է դանք ամեն փառքը։ Et la Bible dit qu'il faut donner l'honneur à ceux qui sont dignes d'honneur. Սուրբ Պիրկը գսե եւ նաեւ պետք է հարգենք անոնք որ J'ai գզարային։ dit à Georges, il faudra que tu écrives un livre. Ծեր բադվելինսի որ պետք է քիրք մկրե։ De Marseille à Montréal. Մարսեյեն մինչեւ Մոնտրեալ։ Tout ce qui s'est passé. Ինչ որ եղած է այդ ամեն ընթացքին մեջ։ Il était bien à Marseille. Մենք ինչ լավ էր Մարսեյի մեջ։ L'été, plus 30, plus 35. Օտերը դակ միշտ 30 On s'est 30։ baignés ensemble. Միասին մենք Et il est venu se perdre զովին մեջ à շկլով։ moins 30 ici. Ոստեղ չի գրծանքանի անել։ Pourquoi? Ինչու համար։ Un appel de Dieu. Քանի որ գոչ մգա սրդին մեջ։ Quand Dieu appelle, Երբ դերը կգանչե։ Paul dira, j'ai pas pu résister à la vision céleste. Բողոս Արաքյալ գսեր չի գրծա թեմ տնել Աստծո դեսիլքին եւ Աստծո Et à գոչումին։ cause de l'obéissance de ce couple, Ուրեմն ես ասո պարկու et նամակ les enfants ont suivi. եւ զինարուն համար Aujourd'hui, եւ այսօր vous êtes le fruit բդոնեք de ce ministère. այդ զարայության այդ գոչումին։ L'Église manque de gens qui savent encourager. Եկեղեցին ընդհանրապես կբացի անձեր որ գիտեն քաչալերել։ Des fois, je comprends certaines choses. Շատադեն կարգմաներ կա որ կհասկանան։ D'Aressos, d'Aressos, d'Aressos. Դեր Հիսուս, Դեր Հիսուս, Դեր Հիսուս։ Et souvent vous dites merci, merci, Եվ merci. շատադեն կսեք մերսի, մերսի։ Merci Georges d'avoir obéi. Մերսի lui։ Merci. Մերսի հնազանդության համար։ J'aimerais vous dire que c'était une joie de partager la parole de Dieu avec vous. Ուրախություն մնա Աստծո խոսքը բաժնել ծեր հետ։ Et comme vous aimez les cadeaux comme moi, Ինչպես նվերներ դուք արգսիրեք ինձի պես։ qui veut apprendre le bon français? Ով գուզե ֆրանսերեն սորվիր լավ։ Ok. Je vais te donner un de mes CD. C'est le moment de ta restauration. Այս սիրին քեզ գուտամ իմ Qualité d'une équipe gagnante. արժեքը խումբի մոր գահախտե։ Qui a besoin de connaître Jésus-Christ comme son sauveur personnel? Ով գուզե alավելի խորունգանալ adnույթին մեջ ճանչնալ Քրիստոս She իբրև asked, մեր անձնական բժիշկը։ you're the second, she's the first. But, I will give you two. I have many. Gift. Մեր եթե մեր եղբորը CD-ները քիրքերը գուզեք, յետևեն աժանքինով գծախե եւ ասի գոկնե իրեն ծախսերուն համար գկաչադերեմ ցեզի որ գնաք երթալ առնել վաշտամունքեն վերջը։ Ռամե եղբայր։ Amen. Hallelujah. J'ai un livre qui s'appelle Identification en français. Ուրիշ քիրքը Vous lisez le français? ֆրանսերեն գարտակ You read French? ֆրանսերեն քիրքը C'est pour français. քիրքը C'est
Kenyon a été le père spirituel de Kenneth Hagin, Kenneth Copeland, Oral Roberts. Ուրեմն հոգևոր եկվոր հայրմն է Et il a écrit un livre formidable. Vous lisez français? The gift. You're welcome. I love you. J'ai parlé pendant ces jours-ci du nouveau de Dieu. Ես այս օրերուն մեջ խոսեցա Աստծո նորին մասին։ My friend, now you listen to me. Հիմա ինձ լսե։ Le nouveau de Dieu. Աստծո նորը Ésaïe 42 dit au verset, je crois 6, je fais des choses nouvelles Եսայա sur le 42 point d'arriver. 6 գսեն որ Ne նոր բաներ pensez գնա։ plus aux événements anciens. Մի մտածեք հին բաներով, N'essayez pas de comprendre le մի passé. փորձեք անցյալը հիշել, Mais je fais une chose բայց nouvelle. նոր բան մգնեմ։ Pour entrer dans le nouveau de Dieu, Աստծո նորին մեջ մտնալու il համար faut laisser le passé. պետք է անցյալը Il ցկել, faut oublier le պետք passé. է մոռնալ Pour անցյալը, entrer dans la nouvelle porte de ton espérance, de ta réussite, de ce que Dieu a prévu. ինչ որ Աստված գուզե Il դալ, faut fermer la porte du passé. պետք է կոչել անցյալին Vous դուրը։ voulez une illustration? Գուզեք պատկերը ցեզից ցցնեմ։ Ok. Okay. Hello. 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 Pour entrer dans le nouveau de Dieu, Աստծո նորին մեջ մտնալու համար tout ce que Dieu a prévu pour toi, ինչ որ դերը քեզ համար հրավ, cette porte ne pourra pas s'ouvrir այս տուրը չի գրնար փանալ։ tant que la première porte n'est pas fermée. Մինչև որ առաջին տուրը չի կոչվի, Quand elle se ferme, երբ մյուս տուրը tu կոչվի, peux entrer. այն ադեն գրնաս En մտնալ։ France, à nos banques, Ֆրանսա ամեն on բանկաներում arrive մեջ devant la première porte, առաջին տուրին արչև գուքանք poussé, եւ գրված է on հրե entre dans le sas, եւ գհրես եւ հոնդեղ անցքի comme մեջ dans vos maisons. ինչպես Սերբինին très մեջ froid. աստեղ Կանադա On arrive. գահասնենք On enlève les chaussures գոշիկները գահանենք et après, եւ հետո on ouvre la seconde porte երկրորդ տուրը et կփանանք on entre եւ à կմտնանք la chaleur. դունին մեջը Veux-tu դակության մեջ entrer dans la chaleur de Dieu? ուզես մտնալ Veux-tu Աստծո entrer dans le vent de դակության մեջ l'esprit? Աստծո հոգին մեջը Veux-tu voir ուզես տեսնել la gloire de la seconde maison? Փարքա երկրորդ Il դունին Աստծո faudra fermer պետք է la première porte. Տուրսի տուրը պետք է կոչես Si tu ne fermes pas, եթե չես կոչեր tu n'entreras jamais չես գնար մտնալ dans le tout de Dieu. Աստծո նորին մեջը Donc je suis dans le sas, ուրեմն երբ անցքին մեջ ես j'appuie sur la seconde porte, այնադեն երկրորդ mais տուրին elle ne s'ouvre pas. եւ չի Je բացվի veux forcer. գուզեմ հրել Clac. մեգան մեկ տուրսինը կկոչվի կլակ La première porte se ferme առաջինը կկոչվի et j'entre. եւ այնադեն կբացվի երկրորդը Qui veut entrer dans le nouveau de Dieu? ով գուզեմ մտնալ Աստծո նորին մեջը Yes. Qui veut fermer la première porte? ով գուզե կոչել առաջին տուրը Bye bye passé. բայ բայ անցյալը Bye bye 2014. բայ բայ Bye 2014 bye la dépression de Louis en բայ 2014. բայ դեպրեսիոնը Bye լինը bye. բայ բայ դժվարությունները Mais nous, բայց մենք nous sommes malins. մենք ջարբիկ ենք Nous ne savons pas si ça va marcher. շատադեն չենք գիտեր եթե Qu'est-ce պիտի qu'on բացվի fait? տուրը On coince ուրեմն մեկ ոտքով տուրսի տուրը բաց կբահենք la première porte. մեկ ոտքը գտնենք եւ Si ça ne կբահենք marche pas, եւ եթե չի կալեր գսենք կոնե յետ գուկամ et c'est pour cela եւ անոր համար է que l'Église որ եկեղեցին est bloquée, շատադեն բլոկ եղած է barrée. Vous êtes barrés. եւ շատադեն փանդարգյալ Et le գտնակ Saint-Esprit vient débarrer եւ Սուրբ ոգին գուկա ce եւ qui est de l'ancien, գրագե ինչ ce որ qui est de la անցյալն է chair, ինչ որ ce qui est de մարմինն է l'homme, ինչ որ մարդեն է pour entrer որ գրնա մեզի մտցնել dans le nouveau de Dieu. Աստծո նորին մեջ J'ai parlé de quelque chose pendant les mardis et pendant la fin du week-end. երեք շաբթի օրերը եւ անցյալ J'ai երկու օրերը parlé, նույնի մասին pour խոսեցա entrer dans le nouveau de Dieu, il faut une nouvelle naissance. նոր Աստծո նորին մեջ մտնալու համար վերստին ծնունդ գարնե New նախ եւ առաջ մեկը չի գրնար S'il n'y a pas une nouvelle naissance, եթե si վերստին tu n'es ծնունդ pas չի né գա d'en haut, եթե դու ներգինքեն ծնած tu ne չես peux pas voir le royaume. չես գրնար Jean տակավորությունը chapitre տեսնել 3. Հովաննու 3 մեզի գսի ասի Mais Louis,
Je viens chaque dimanche à l'église. Բայց գսես լույ ամեն գիրակի եկեղեցի գուկամ։ Depuis que le pasteur Dabo est arrivé, Բադվելի դաբոն կալենի je վեր viens à toutes les réunions. ամեն գիրակի գուկամ։ C'est vrai que beaucoup de choses ont changé. Շիդագե որ շատ Oh, բաներ je me plais փոխվեցան։ maintenant. Հիմա գահսկնամ։ Je suis bien. Ինչ լավ եմ հիմա։ Ah, j'aime la musique, Մյուզիկի ինչ j'aime la parole de Dieu, Գսիրեմ Աստծո խոսքը, mais je fais ce que je veux. բայց ուզածս գնամ։ J'ai une petite relation avec Dieu. Բզդիկ հարաբերություն ունիմ Աստծո Quand հետ։ j'ai des crises, Երբ քրիզ je ունիմ, pense à lui. այնադեն իրեն կմտածեմ, Tu peux être religieux, գրնաս կրոնականը լալը, mais tu n'es pas né de nouveau. բայց վերիստին ծնած չես։ Né d'en haut, Վերեն ծնած չես։ né de l'esprit. Սուրբ ոգին ծնած չես։ Nicodème, docteur en théologie, Նիկոդեմիոս, որ աստվածապանական էր, caput. իրեն խելքը չհարչեր հասկնար։ Comment Ինչպես entrer de nouveau? նոր ծնիլ, Je dois entrer de nouveau dans յետ le ventre de ma մորս mère? փորին մեջ պիտի մտնամ գսե Հիսուսին։ Non, Ոչ, caput. ոչ չեր հասկնար։ Ce qui est né d'en haut est né d'en haut. Ինչ որ վերեն ծնած է վերեն է, Ce qui est né de l'homme est né de l'homme. ինչ որ մարդ է ծնած է մարդեն է։ Nicodème, Նիկոդեմիոս, il faut que tu naisses de nouveau. պետք է նորեն ծնես։ C'est pour ça que tu peux avoir 70 ans, 80 ans, Գրնաս 70 Cheveux տարեկան blancs. լալ։ Երդասարդ գրնաս լալ։ et tu n'es pas né de nouveau. Բայց կարելի նոր ծնած չես։ Tu peux chauffer les chaises, Գրնաս նստարանները tu դակցնել, peux venir à l'église, գրնաս եկեղեցի կալ, mais tu n'es pas né de nouveau. բայց նոր վերստին ծնած չես։ Ensuite, j'ai parlé de un nouveau fondement dans nos Եվ հետո vies. խոսեցանք նոր հիմքը եկեղեցին մեջ։ Jésus-Christ. Հիսուս Et Քրիստոս Jésus-Christ seulement. եւ միան Հիսուս Քրիստոս։ Pas une doctrine, Ոչ թե pas աստվածապանությունը, des fondements que des pères de l'église auraient pu donner, որ հայրերը կամ pas անսինչերը une դված են, théologie de ma culture, կամ աստվածապանական որ parce մեր que mon եկեղեցին է, éducation m'a enseigné կամ ինչ որ ինձ սորվեցուսերը ասինչը կամ անինչը։ Jésus-Christ Հիսուս et Քրիստոս Jésus-Christ crucifié, եւ խաչյալ Քրիստոս, ressuscité, հարուցյալ Քրիստոս, glorifié, բարավորված le Fils Քրիստոս, de Dieu, որ Աստծո կողմն le chef միան ինքը, de l'Église, միան ինքն է եկեղեցին հույնը, միան ինքը եկեղեցին հույնն է, conseiller, ինք է Dieu միակը, puissant, Père éternel, հավիտենական հայր, Prince de la paix, իշխանության խաղաղ, Alpha et Oméga, ալֆան եւ օմեգան, le commencement de ma vie, սկիզբը le կյանքին սկիզբը, commencement de ma vie nouvelle. իմ նոր կյանքիս Et je vais finir սկիզբը avec lui. եւ իրեն հետ J'ai վերջացան, parlé d'un nouvel amour նոր սերմը, de Dieu vis-à-vis de Աստված toi. իմ սրտիս մեջ, J'aimerais dire à tout le monde ici, ուզեմ ասել ամեն ու դայստեղ, vous êtes aimés de Dieu. Աստված ցեզ գսիրե, Vous avez de la valeur. արժեք ունեք, Chaque goutte de son sang իրեն ամեն մեկ À la գարունի croix. գաթիլ, խաչին վրան, te dit, քեզի գսե, te quiero. Te quiero. Latino, ¿te viste ahí? ¿Qué es Soy el sirema? soy latino. գսիրեմ, Te quiero. սպաներենով, Te quiero. te quiero, Jesús te սպաներենով, quiere. սերեթե, Pour les Français, je t'aime. քեզ գսիրեմ, Dieu dit, je t'aime. Աստված քեզի գսե, Je քեզ t'aime. գսիրեմ, քեզ գսիրեմ, Dans ma dépression, իմ դեպրեսիոնից le մեջ diable երբ a կգնվեի, jeté un poison. սատանան թույն մնեդեցի մեջս, Si Dieu t'aimait, եթե Աստված քեզ գսիրե, il ne permettrait pas que tu en sois là. Biçi çıkar որ տուն Tu as հոսես, servi Dieu տուն Աստված pendant զարայեցի, plus de 40 ans. 40 տարի, Et là, եւ հիմա, lui, լուի, il ne t'aime plus. ալ քեզի չի սիրեր, Quand le diable սատանան jette ce poison թույն գնեդե քո մեջդ, et tu doutes եւ տուն de կգասկածի, son amour կսկսիս կասկածիլ, parce que tu passais bien, քանի որ parce բավական que լավ tu չէ, passais bon, քանի որ parce que tu ne viens pas assez à l'église, քանի որ բավական parce que tu ne եկեղեցի fais չես pas կար, autant d'efforts. քանի որ չանքեր չես տապեր կարելի, Ça ne dépend pas de toi, քո ես մեկ ապված չէ, ça dépend de lui. իր մեկ ապված Et է, lui, եւ մի ինք il n'y a pas de plus grand amour ավելի մեծ սեր չի գա, que de donner sa vie pour որ ses amis. դալ իրեն կյանքը, Dieu a tant aimé le monde. Աստված այնքան սիրեց աշխարհը, Dieu a aimé mon frère. Աստված սիրեց իմ Plaisir de եղբայրս, te voir. bienvenue On s'est pasteur vu chez les Todd. pasteurs Fofi. Hein? Oh, tu m'aimes. Աստված Tu քեզ m'aimes. գսիրե, Աստված ինձ գսիրե, Louis, Dieu Louis. t'aime. դերը քեզ գսիրե, Et Dieu m'a restauré. եւ Աստված ինձ նորոգեց, Maintenant, vous savez ce qui m'arrive?
Եվ հիմա գիտեք ինչ կսենք։ J'aime Dieu. Ես կսիրեմ Il m'a Աստված։ aimé le premier. Ինձ սիրեց իսկ ես։ J'aime une personne fantastique, merveilleuse. Կսիրեմ սկանչելի անցման։ J'aime Louis. Լուին Oh, կսիրեմ։ j'aime beaucoup Louis. Ես կսիրեմ Լուինը։ Parce que si tu ne t'aimes pas Բայց toi-même, եթե դու քեզի չես tu սիրել, n'arriveras jamais à aimer les autres. ուրիշները պիտի գրնաս։ Tu n'arriveras pas à aimer ton mari, Պիտի գրնաս ընտանիքը ta սիրել։ femme, Դիգինը tes սիրել։ enfants, Զավակներդ, ton chien, ton canari. քուշունդ, քուգադուդ, թուրչունդ։ Il faut s'aimer. Պետք է դու քեզի Et սիրես։ après, on apprend à s'aimer les uns les autres. Աստված մեզի կսե իրար սիրեցեք։ Il y a des gens qui sont faciles à aimer. Կան որ թյուրին են սիրենք իրենց։ Des gens qui sont un peu plus difficiles. Ուրիշներ կան որ դժվար են որ սիրենք իրենց։ Pas vous, pas vous. Ցեզի համար չէ։ Il y a des gens qui sont très difficiles. Կան անձեր որ շատ դժվար են, Mais avec la grâce de Dieu, բայց Աստծո շնորհքով on arrive même à aimer գրնանք նույնիսկ սիրել our enemies. մեր թշնամիները։ Les 21 coptes chrétiens égyptiens 21 եգիպտացի կոպտ քրիստոնյաները allaient être décapités. իրենց գլուխը պիտ գտրեին, Ils ont aimé leur bourreau իրենք սիրեցին Ils ont chanté. իրենց սպանողները, et ils sont partis dans la gloire. երկեցին երբ Mais իրենց au mort, գմորտեին où est ta victoire? եւ գրնային Où ասել est ով մահ ուր l'aiguillon է քո de ta հաղթությունը, mort? Christ a vaincu. Քրիստոս հաղթեց, Ils nous ont devancés. մեզ մի առաջ Ils sont կացին, partis plus tôt. ավելի շուտ Mais un կացին, jour, բայց օրը je serrerai la main des 21. Բիդի սխմեմ Parce que 21-ին c'est mes ցերկեր, frères. եղբայրներս են, On fait partie մենք մաս կգազմենք, des radicaux pour Jésus. անոնք ոնց 100% Քրիստոսի On համար aime Jésus. գսիրենք Հիսուսը, Pas seulement dans les chants. ոչ թե միան երկերուն On մեջ, est prêt պատրաստ à ենք, aller jusqu'au bout. մինչև վերջ երթալ, Et j'ai inventé ma propre dénomination. եւ մենք հնարենք մեր եկեղեցին, Les jusqu'au boutistes. ես հնարեցի մինչ անոր մինչև վերջ պիտի երթալ, Béni soit Dieu pour les pentecôtistes. ասո պարկու Béni soit Dieu pour les baptistes. ամեն բատիստներուն Et nous համար, faut les jusqu'au boutistes. բայց հիմա կանեմ անոր Jusqu'au մինչև bout. վերջ երթալ, Jusqu'au bout. մինչև վերջ, Et vous? ետուք, Amen. ամեն, J'ai parlé d'une nouvelle espérance et j'ai parlé hier d'une nouvelle parabole. երեք խոսեցա նոր խոսքի մասին, La parabole du Père plein d'amour. այդ անարագ որդին բադմությունը, Luc բայց chapitre 15. հայրին անարագը որ բադմությունը որ սիրով լեցված էր Հուգաս 15, Le personnage le plus magnifique ամենագեղեցիկ անձնավորությունը հոնդեղ n'est pas le fils prodigue, անարագ որդին չէ, c'est le Père plein d'amour. սկանչելի հայրն է այդ անարագ որդին, Qui attend, որ կսպասե, qui attend կսպասե, ses fils prodigues կսպասե այդ իրեն անարագ որդին, afin d'en faire après des fils prodiges. որ հետո իրեն սկանչելի զավակ մտարցնե, Le Père le vit de loin, հայրը հերույեն իրեն գտեսնե, courut, գվազե, le prit dans les bras, ցերկերուն մեջ կառնե l'embrassa. եւ կսխմե իրեն, Oh! օ Mon fils qui était mort, Որտյագս il որ est revenu à la մեռած vie. է, հիմա իդ կյանքի եկա, Réjouissez-vous, ուրախացեք, tuons le veau gras. ոչխար Il faut bien գովը qu'on se, մորտենք, il faut bien qu'on se réjouisse. ուրախության մեջ Se լա, réjouir. ուրախանանք, Parce que la joie du Seigneur, կար Աստծո c'est ma ուրախությունը, force. իմ զորությունս է, Pendant 1 an, le diable m'a volé ma force. սատանան Ma մեկ տարի joie. իմ ուրախությունս Mais il me l'a կողցավ, rendu depuis. բայց ինձ իդ J'ai դվա, récupéré. ես իդ արի ուրախությունս, L'Église doit se réjouir. եկեղեցին պետք է ուրախանա, Hier, 3 personnes ont donné leur cœur à Jésus. երեք հոգի աստեղ դերը ընդունեցին, La Bible dit il y a plus de joie pour un pécheur que 99. Սուրբիրքը գսե ավելի ուրախություն կա մեկ մեղավորի համար, քան թե 99 արտարներով, Mathématiques. Pour 2, ուրեմն երկուքի il համար y a plus de joie pour 2 que pour 198 justes. ուրեմն մաթեմատիկան ենք երկու հոգի համար ավելի ուրախություն կա, քան թե 198 արտարի, Il y a plus de joie pour 3 ավելի ուրախություն կա երեքի համար, que pour 297. քան թե 297-ի համար, Les mathématiciens sont là. անոնք որ մաթեմատիկի մեջ զորավոր եք, On n'était pas 297 մենք hier. երեք 279 Pas չենք, beaucoup. բնավ,
Mais dans le ciel, Բայց երկինքին մեջ ils ont sorti la chorale. այնադեն երջախումբը Oh, ելավ la երեք batterie, Ամեն la նվագախումբները guitare, գիտարը et ils ont հանեցին chanté Եվս 20 à երկեր Montréal. սկսան Des gens պարապանել se sauvent. Մոնտրեալի մեջ La փրկություն եղավ joie. La famille s'est agrandie hier depuis 3 personnes. Ընտանիքը 3 նոր հոգիով մեծավ Maintenant, il va falloir les suivre, en faire des disciples, les aimer et ne pas que les regarder. Եվ ժամանակ բիչիցկենք Vous verrez, quand vous serez chrétien depuis 20 ans, les problèmes qu'il y a à avoir. Եվ իրենց չսենք բիդեսնես 20 տարի վերջ քրիստոնյալ լեսնը La բիդեսնես vie chrétienne, քրիստոնյական կյանքը c'est la vie la plus aventureuse, ամենասկանչելի joyeuse, épanouissante, rayonnante. Vivre avec Christ, Քրիստոս c'est le ciel sur la terre. երկինքն է աշխարհի վրա J'avais 15 ans, 15 տարեկան էի j'étais capitaine d'une équipe de foot. ես սակրի ուրեմն կապիտան էի On était dans 3 finales, 3 տարբեր ֆինալ միտ խաղային 3 matchs. 3 մաչ միտ Je gagnais խաղային les coupes. եւ ես գսիրեի Il y հաղթել avait des possibilités pour moi d'aller un peu plus loin dans le professionnalisme. On me recherchait. Եվ այս խաղերեն վերջ իմ անձերը յետևես Car j'étais sélectionné parmi les meilleurs jeunes de la région. Sélectionné. Այդ սրճանագին մեջ ամենալավ Mais Dieu, խաղցողը ընդրված Dieu, էր բայց Jésus, այդ ադեն il Հիսուս avait un autre but pour ուրիշ lui. ծրագիր ուներ ինձ համար Et un 10 juin 73, 10 հունիս 73 je suis né de nouveau. ես ապաշխարեցի Il m'a dit, Louis, c'est bien, tu as une belle moto, Սա լուի լավ մոտոր մոնես 250 centimètres cubes. 250 cm կյուբ Tu roules bien? լավ գքշես Louis, j'ai 1000 centimètres cubes. լուի քեզի համար 1000 Un cm 1000, hein? 1000 Je la cm prends. դեր գուզեմ 1000, oui, դու դեր oui. գուզեմ առնել Embarque-toi avec moi. ուրեմն իմ հետս Tu ելի vas connaître la vie la plus excitante. ամենասկանչելի Tu vas aller dans le monde entier. բոլոր աշխարհին մեջ պիտի Oh, եղես Louis, viens. լուի հետս եկուր Jésus, je viens. դեր Հիսուս գուկամ Ça fait 42 ans. 42 տարի անցավ La plus grande histoire d'amour a commencé. ամենամեծ սիրո պատմությունն է որ գաբրինք Yasur, amen. ամեն Yes aussi. On va fermer les yeux. On est en famille. ընտանիքի մեջ ենք այս արդու Ferme les yeux. աչքերնիդ կոսեցեք J'aimerais faire un premier appel. առաջին գոչը գուզեմ անել Si aujourd'hui tu devais mourir եթե այսօր բիդ մեռնես տուն et tu n'es pas sûr de ton salut, եւ եթե վստահ չես mais en կփրկությունը plus եւ ադգեի վեր tu es jeune, երդասարդ tu ես aspires à une vie abondante, արադ ցանկի մը tu veux pas de գցանկանաս religion. գրոնք չունի չես ուզեր գրոնք Moi non plus, je voulais pas Yes, de religion. Archem Sirer Gronk. Moi, je voulais la vie et la vie abondante. ես գուզեմ ցանկ եւ արադ ցանկ Ça fait 42 ans que ça dure. 42 տարի Et tu me եւ dis, oui, moi je veux cette vie-là. եւ գրնաս ցել այսօր այո աս ցանկը Et գուզեմ tu voudrais accepter Jésus-Christ. եթե գուզես այսօր ընդունել Հիսուս Քրիստոս Personne ne te voit, մեկը քեզի չի տեսներ mais tu veux te placer pour Christ. աչքերնից կոծեր ենք եւ եթե գուզես Քրիստոսի համար այսօր այո J'aimerais que tu fasses un geste. գուզեմ որ Tu lèves ton bras, որ միան նշան tu մանես lèves ton bras Cercle de et tu verre. dis, moi, եւ սեդեր je veux այսօր ես Jésus. գուզեմ այո Moi, je veux այսօր Jésus. ես Allez, գուզեմ allez, qui veut lever? Vers Isus, Oui, yes, qui veut guzem lever? այսօր. Oui, moi, je veux Jésus. Ես գուզեմ Oui, այսօր je veux Հիսուս Jésus. Eh oui. ես գուզեմ Il y a դեր plus Հիսուս de այսօր joie pour un ավելի pécheur շատ qui se ուրախություն repent կա մեկ անցի que համար 99 qui se քան թե réjouissent. 99 որ արդար Qui են veut accepter ով Jésus? գուզա այսօր ցերկը Moi, վերնել je veux naître